Այսօրվա զորահանդեսից հետո շատերն են գրում, որ լցվել են հպարտության զգացումով։ Պատկերացնում եք, այն ինչ որ դուք այսօր տեսել եք, դրա բացարձակ մեծամասնությունը ձեռք է բերվել ընդամենը 3 տարվա ընթացքում։ Հիմա դուք պատկերացրեք, թե ինչ կլիներ, եթե նախորդ 30 տարիների ընթացքում կատարվեր նույն աշխատանքը առանց թալանելու։ Բայց եկեք նայենք ապագային, պատկերացրեք, թե ինչ կլինի, եթե մենք հաջորդ 30 տարիներին աշխատենք այնպես, ինչպես որ աշխատել ենք նախորդ 3 տարիների ընթացքում։ Ձեր հպարտանալու եւ հիացմունքի առիթները կերեսնապատկվեն, կհարյուրապատկվեն։ Տվեք մեզ մանդատ հունիսի 7-ին, եւ մենք ձեզ կտանք հպարտության եւ հիացմունքի նորանոր առիթներ։ Հունիսի 7-ին գնացեք ու տեր կանգնեք խաղաղությանը, տեր կանգնեք պետությանը, տեր կանգնեք ապագային, որով որ միշտ հիանալու եւ հպարտանալու եք։